Տղաները կյանք են վերադառնում։ Հոգեբանների լեզվով սա նույնն է, թե մարդու հոգին արդեն առողջ է։ Վիրաբույժի, պրոթեզավորողի, վերականգնող բժշկի կատարած աշխատանքները տեսանելի են։ Կարողանում ենք ցույց տալ, տեսեք, մեկը քայլում է, մյուսն արդեն իր ձեռքով ուտել է կարողանում, երրորդը բոլորովին ինքնուրույն մարդ է դարձել։ Իսկ հոգեբանների կատարած աշխատանքը տեսանելի չէ, բայց պատերազմից 2 տարի անց մասնագետները փաստում են, զինվորի տան այն տղաները, որ հոգեբանի աջակցություն են ստացել, արդեն քնել են կարողանում, ուզում են ապրել, ակտիվ կյանք են վերադառնում, ընկերների հետ են շփվում, նույնիսկ ընկերուհի ունեն։ Սա նույնն է, ինչ վիրաբույժի դեպքում կասեինք, վերքերն ամոքվում են։ Հոգեբանական խնդիրները իրականում սկզբից չեն երևում, որովհետև սկզբից մեծ հարցեր են վիրավորումները, բեկորային եւ այլն մարդիկ ինչ որ վիրաբուժական օգնության կարիք ունեն, բայց իրականում ավելի մեծ անդառնալի փոփոխությունները հենց հոգեբանականն են, առաջին հերթին այդ PTSD-ն, այդ post-traumatic stress disorder։ Պատերազմից հետո բոլորը զբաղված էին տղաների ֆիզիկական խնդիրները լուծելով, դրա համար գումար հանգանակելով։ Ամերիկահայ բժիշկ Արման Կարապետյանն ասում է, ես ու իմ ընկերները, գիտակցելով, թե որքան վտանգավոր է հոգեբանական խնդիրների երկրորդ պլան մղումը, որոշեցինք գումար տրամադրել, զինվորի տանն առաջարկել հոգեբանական ծառայություն ստեղծել։ Որպես բժիշկ եւ իմ մի քանի ուրիշ ընկերներ բժիշկների հետ, Վահե Մելքոնյանի եւ ֆարմասևտ Հայկ Ջրաղացպանյանի հետ, մենք կազմակերպեցինք մի ֆոնդ, առաջարկեցինք զինվորի տանը բացել այդպիսի կենտրոն, որտեղ կան հոգեբաններ, հոգեբուժներ, նևրոպաթոլոգ եւ շատ լավ թիմ, որ իրար հետ հենց աշխատում է, որովհետեւ խնդիրը մուլտիդիսցիպլինար է, հենց այդ հոգեբանի, հոգեբուժի, նյարդաբանի իրար հետ աշխատանքը ինձ թվում է միակ ձևն է, որ կտա արդյունք։ Արդյունքն ըստ մասնագետների ակնհայտ է։ Զինվորի տանը հոգեբանական ծառայության ներդրումից 6 ամիս անց Արման Կարապետյանը անձամբ է մեզ հյուր եկել, մասնագետների հետ քննարկելու աշխատանքի արդյունքները, դերը։ Իդեպ այս ընթացքում հոգեբանական անվճար ծառայություն է մատուցվել ոչ միայն պատերազմի մասնակիցներին, այլ նաև նրանց ընտանիքների անդամներին, զոհվածների ծնողներին, կանանց, երեխաներին։ 6 ամիսների ընթացքում առաջնային հոգեբանական գնահատում ենք արել 396 մոտ 400 պացիենտների հետ, որոնցից մոտ 150 մարդ ուղղորդվել է հոգեթերապիայի եւ անցել է հոգեթերապիա, ստացել է հոգեբանական աջակցություն։ Հետտրավմատիկ սթրեսը առանց մասնագետի օգնության երբեք մարդուն թույլ չի տա վերադառնալ կյանք։ Կատարված աշխատանքի արդյունքում բացահայտված հիմնական գանգատները վախերն են եղել, վախ պատերազմական հիշողություններից, դրանցից առաջացած հույզերից, տագնապ, որ հանգիստ չի տվել տղաներին, քնի խանգարումներ, ինչի դեպքում անհնար է առողջ եւ հավասարակշռված լինել, բայց լավ լուրեր ունեն մասնագետները։ Բավականին մեծ ծավալով աշխատանք է կատարվել եւ կարող ենք արձանագրել լավացում շատերի մոտ, մասնակի լավացում եւ դեռ շարունակական աշխատանք ու հետ շարունակում ենք։ Կարող եմ նշել օրինակ դեպքեր, երբ արդեն անցնելով, ստանալով հոգեբանական աջակցություն, տղաները ասում են, ինչի՞ ես շուտ չէի դիմում, եթե շուտ կարող էի ազատվել այս ինձ տանջող վիճակներից։ Կյանք վերադարձողները շատ են, հարցին ծառայության ղեկավարը պատասխանում է։ Այո, բավականին։ Բավականին լավացումներ ունենք։ Մի մեծ թիմ ամիսներ շարունակ տղաների հետ վերապրել ու ապրել է պատերազմի հետ կապված ծանր հիշողությունները։ Հոգեկան առողջության դեպքում ցանկալի արդյունքը շատ դանդաղ է տրվում, բայց արդյունք կա, որ բոլորին մի մեծ թիմի հաղթանակ է։ Կադրում բոլորը չեն։